Բարի օր, եթերում տեխնոաշխար հաղորդաշարի առաջին թողարկումն է, առաջիկա րոպեներին ծանոթացեք Վիկիպեդիայի ստեղծման պատմությանը, Ստեփանակերտի Վիկիակումբի գործունեությանը և IT աշխարհի նորություններին։ Եթե ժամանակին մեր ծնողները, տատիկներն ու պապիկները որևէ կարևոր տեղեկություն գտնելու համար փորփրում էին հաստափոր հանրագիտարանները, ապա այսօր ձեռքի մեկ սեղմումով համացանցի օգնությամբ ստանում ենք մեզ անհրաժեշտ տեղեկությունը հաշված րոպեների ընթացքում։ Դե իսկ որոնման առաջին արդյունքները Վիկիպեդիա ազատ հանրագիտարանն է առաջարկում։ Քչերը գիտեն, որ Վիկիպեդիան ընդամենը 20 տարվա պատմություն ունի։ Այն ստեղծվել է ամերիկացի գործարար Ջիմի Ուելսի և փիլիսոփա Լարի Սանգերի կողմից։ Նպատակն էր ընթերցողին տրամադրել համապարփակ տեղեկություն գիտության բոլոր ճյուղերի մասին։ Ի սկզբանե Վիկիպեդիայի հոդվածները խմբագրում էին միայն փորձագետները, սակայն այսօր յուրաքանչյուրը, ով ունի համացանցին միանալու հնարավորություն, կարող է խմբագրել Վիկիպեդիայի նյութերը։ Հենց այս պահին, երբ դուք լսում եք մեր հաղորդաշարը, համացանցում հայտնվում են տասնյակ հազարավոր հոդվածներ, խմբագրված անծանոթ անձանց կողմից, ովքեր բնավ պարտավոր չեն տրամադրել իրենց մասին որևէ տեղեկություն։ Ինչ վերաբերում է հայալեզու Վիկիպեդիայի բովանդակությանը, ապա այն նույնպես գտնվում է ազատ արտոնագրի ներքո։ Վիկիմեդիա Հայաստան գիտակրթական կազմակերպության շնորհիվ ներկայումս Հայաստանի և Արցախի տարբեր բնակավայրերում գործում է ավելի քան 2 տասնյակ Վիկիակումբ։ Նպատակը դպրոցականներին և համայնքի այլ անդամներին Վիկիմեդիա ազատ հանրագիտարանի խմբագրմանը մասնակից դարձնելն է։ 2015 թվականի հոկտեմբերից Ստեփանակերտում ևս գործում է Վիկիակումբ։ Ակումբի մասնակից Սոֆի Աբրահամյանի հետ կզրուցենք կառույցի գործունեության մասին։ Բարի օր, Սոֆի, ուրախ եմ քեզ տեսնել մեր տաղավարում։ Բարի օր, Անուշ, շնորհակալ եմ ինձ հյուրընկալելու համար։ Քանի տարի է ինչ հաճախում ես Ստեփանակերտի Վիկիակում, քանի խմբագրած կամ թարգմանած նյութ ունես արդեն։ Արդեն մոտ 3 տարի է, ինչ անդամակցել եմ Ստեփանակերտի Վիկիակումբին, որի մասին իմացել եմ Թումոյի շնորհիվ։ Թումոյում 10 օրյա աշխատարան էր անցկացվում Վիկիպեդիայի վերաբերյալ, որի շրջանակներում այցելեցինք Ասկերանի շրջանի գյուղեր և հոդվածներ ստեղծեցինք ու խմբագրական աշխատանքներ արեցինք։ Աշխատարանից հետո իմ մեջ ցանկություն առաջացավ շարունակելու այս գործը և արդեն դիմեցի Ստեփանակերտի Վիկիակում, դառնալով այդ մեծ ընտանիքի մի մասնիկը, որի համար շնորհակալ եմ մեր համակարգողին Իրինա Սաֆարյանին, ում շնորհիվ իմ կյանքը արմատապես փոխվեց։ Մինչ օրս ստեղծել եմ 100-ից ավել հոդված։ Իսկ խմբագրվող կամ թարգմանվող նյութերը ինչ թեմաներով են հիմնականում լինում։ Հոդվածները լինում են մեր հետաքրքրությունների շրջանակում։ Ես հիմնականում հոդվածներ էի գրում գրքերի, ֆիլմերի, դերասանների, քաղաքական ու կրոնական գործիչների մասին։ Այդ պատերազմյան շրջանում Վիկիակումբի գործունեությանն անդրադառնանք, կպատմես Վիկիակումբի առօրյայի մասին։ Պատերազմի ավարտից հետո, երբ վերադարձանք Ստեփանակերտ, շատ դժվար էր վերադառնալ առօրյա կյանքին, բայց մեր մեջ ուժ գտանք և սկսեցինք նորից հաճախել Վիկիակում։ Այս անգամ ավելի շուտ կենտրոնացած էինք Վիկիակումբում Արցախի մասին հոդվածներ հարստացնելու, վերլուծական աշխատանքներ կատարելու և ապա տեղեկատվության դեմ պայքարելու վրա։ Վիկիակումբն ուներ ծրագրեր, որոնք այդպես էլ կիսատ մնացին պատերազմի պատճառով, տեղյակ եմ, որ Վիկին սիրում է հուշարձաններ խորագրով ֆոտոմրցույթի պիտի մասնակցեիք։ Այո, մենք ծրագրում էինք մեր Վիկիակումբով տարբեր տեղեր գնալ։ Վիկիպեդիան ամեն տարի միջազգային մակարդակով անցկացնում է Վիկին սիրում է հուշարձաններ խորագրով լուսանկարչական մրցույթ։ Լուսանկարում ենք պատմության և մշակույթի անշարժ հուշարձանները և ապա դրանք բեռնում Վիկիպահեստ։ Մրցույթը սկսվեց սեպտեմբերին և սեպտեմբերի կեսերին Վիկիակումբով գնացինք Շուշի, անմահացնելու այնտեղ գտնվող հուշարձանները։ Մինչ պատերազմը վերջին այդ սեր Շուշի, բայց այդ մեկ օրվա ընթացքում շատ թաքնված վայրեր, հուշարձաններ բացահայտեցինք ու ավելի մանրամասն ծանոթացանք Շուշիի պատմությանը։ Պատերազմից մեկ օր առաջ էլ գնացինք Տիգրանակերտ լուսանկարելու Շահբուլաղի ամրոցը և մոտակայքում գտնվող այլ հուշարձաններ։ Այդ օրը արված լուսանկարները այդպես էլ չհասցրինք բեռնել։ Մինչ համավարակի բռնկումը Վիկիակումբի անդամների համար ամեն տարի ամառային ճամբար էր կազմակերպվում։ Դու ևս մասնակցել ես այդ ճամբարին, կկիսվես տպավորություններովդ։
Մինչ համավարակի տարածումը Վիկիմեդիա Հայաստան հասարակական կազմակերպությունը ամենամյա ճամբարներ էր կազմակերպում ակտիվ խմբագրողների համար։ Ինձ բախտ է վիճակվել 3 անգամ մասնակցել Վիկիճամբարներին։ Վիկիճամբարների ժամանակ կյանքիս ամենաերջանիկ օրերն էի ապրում, կրթվել, զարգանալ, մտահորիզոն ձևավորել, ստեղծել մի ամուր կամուրջ, ձեռք բերել անփոխարինելի ընկերներ եւ դառնալ մեծ Վիկի ընտանիքի մի մասնիկը։ Այս ամենը հնարավոր էր միայն Վիկիճամբարների ժամանակ։ Համավարակի տարածումից հետո անցած ամառը ճամբարը օնլայն անցկացվեց, ինչը նոր էր մեզ համար, բայց խոսանք, որ օֆլայն ճամբարների հնարավորություն կստեղծվի մոտ ժամանակներս։ Ամփոփենք զրույցը. Ինչու եւ ինչպես դառնալ Վիկի ակումբի անդամ։ Եվս մեկ անգամ ապացուցվեց, որ այժմ առավել քան կարևոր է կրթված սերունդ ունենալը եւ Վիկիպեդիան ոչ ֆորմալ կրթության լավագույն ձևերից է։ Մենք ծավալում ենք հայրենանպաստ, ազգանպաստ գործունեություն եւ մեր ներդրումն ենք ունենում այստեղ։ Իսկ Վիկի ակումբին անդամակցելու համար անհրաժեշտ է կամ գրել մեր Ստեփանակերտի Վիկի ակումբի Facebook-յան էջին կամ ուղղակի այցելել մեր շաբաթորյա workshop-երին, որոնք տեղի են ունենում Մշակույթի եւ երիտասարդության պալատի 2-րդ հարկում, եւ սիրով պատրաստ ենք զանգացնել Վիկիպեդիայի խմբագրման աշխատանքներին եւ վերջիններից ներգրավել այդտեղ։ Շնորհակալ եմ, Սոֆի։ Այժմ առաջարկում եմ ծանոթանալ IT աշխարհի նորություններին։ Ցանկի առաջին նորությունն ալ Վիկիպեդիայի մասին է։ Աշխարհում ամենաշատ այցելվող կայքերից 13-րդը Վիկիպեդիան գումար կպահանջի Google, Amazon եւ Apple տեխնոլոգիական հսկաններից իր բովանդակության օգտագործման համար։ Ազատ հանրագիտարանը վճարովի կդառնա ՏՏ հսկանների համար, հաղորդում է Planet Today-ը։ Google որոնման հսկան Վիկիպեդիայից վերցնում է տեղեկատվությունը, որը տրամադրում է իր օգտվողներին, իսկ փոխարենը հանրագիտարանը ստանում է հավաստի տեղեկատվության աղբյուրի համբավ։ Վերջին 2 տասնամյակների ընթացքում Google-ը դարձել է $1 trillion շրջանառությամբ ընկերություն, իսկ Wikipedia-ն մնացել է շահույթ չհետապնդող կառույց։ Այն ամբողջովին կախված է նվիրատվություններից։ Հաշվեկշիռը որոշակի օրեն շտկելու համար Wikimedia Foundation հիմնադրամը ստեղծել է Wikimedia Enterprise առևտրային հարթակը, որը Wikipedia-ի բովանդակությունն արդյունավետորեն կառակի ՏՏ ընկերություններին։ Այժմ խոշոր տեխնոլոգիական հսկաների հետ բանակցություններ են ընթանում։ Ենթադրվում է, որ մոտակա ամիսներին նախագիծը կգնահատեն Wikipedia-ի բովանդակությունը լրացնող կամավորները, այնուհետև Wikimedia Foundation-ը պայմանագրեր կկնքի տեխնոլոգիական հսկաների հետ։ Արդյունքները պարզ կլինեն 2021 թվականի հունիսին։ Facebook եւ Instagram սոցիալական ցանցերն այժմ ստիպված են iPhone հեռախոսների օգտատերերից թույլտվություն խնդրել հետեւելու նրանց գործունեության այլ հավելվածներում եւ կայքերում, գրում է The Verge-ը։ Պատճառը iOS օպերացիոն համակարգի նոր թարմացումն է։ Facebook-ը եւ Instagram-ը բացատրում են, որ օգտատերերի տեղեկատվությունն անհրաժեշտ է սոցիալական ցանցերը ազատ պահելու համար։ iPhone-ի օգտատերերը, որոնք իրենց հեռախոսները թարմացրել են iOS 14 եւ 5 օպերացիոն համակարգով, այսուհետ ծանոթություններ են ստանալու Facebook-ից եւ Instagram-ից։ Apple-ի նոր թարմացումը սահմանում է, որ յուրաքանչյուր հավելված, այդ թվում Facebook-ն ու Instagram-ը, որը ցանկանում է մուտք ունենալ եւ տվյալներ ստանալ օգտատիրոջից, պետք է թույլտվություն պահանջի այդ անելու համար։ Facebook-ը քննադատել է Apple-ի այս որոշումը։ Սոցիալական ցանցի ղեկավար Մարկ Ցուկենբերգն 2020 թվականի օգոստոսին ասել էր, որ iOS-ում նոր գործառույթներ դնելուց հետո Facebook-ում գովազդի թիրախավորումը կդառնա պակաս արդյունավետ։ Դեկտեմբերին ընկերությունը հայտարարել էր, որ Apple-ի նոր առանձնահատկությունը սպառնալիքներ է առաջացնում ոչ միայն Facebook-ի, այլև փոքր բիզնեսի համար։ Հանրահայտ ask.com-ը եւ insider.com-ը անդրադարձ են կատարել Կովկասում էլեկտրոնային առևտրի ոլորտի զարգացման միտումներին, որպես հաջողված օրինակ էլ վերցրել են հայկական գլոբինգ ընկերությունը։ Նշված կայքերն ընդգծում են, որ Հայաստանում էլեկտրոնային առևտրի ոլորտը սկսել է արագ տեմպերով զարգանալ դեռ 5 տարի առաջ գլոբինգ ընկերությանի հայտ գալուն պես։ Մի քանի տարում ընկերությունը հաջողվեց լիովին փոխել գնումների մշակույթը Հայաստանում, փաստում են վերլուծության արդյունքները։ Հոդվածում համեմատական զուգահեռներ են տարվում ամերիկյան հաջողված ընկերություններից Amazon-ի հետ։
Online Shopping Network-ը Globing-ի աջակցությամբ 2.95 միլիոն բնակչություն ունեցող Հայաստանի ողջ տարածքում տեղադրել է արդեն 125-ից ավել ժամանակակից լոքեր, որոնք օգտված են Touch ID NFC անհպում վճարման համակարգերով։ Դրանց շնորհիվ հաճախորդը ստանում է Globing-ի միջոցով առաքված պատվերները։ Հետաքրքիր նաև է, որ 328 միլիոն բնակչություն ունեցող ԱՄՆ-ում Amazon-ը ունի մոտ 20,000 լոքեր։ Հաշվի առնելով երկու երկրների բնակչությունը, Հայաստանը գերժամանակակից լոքերների քանակով գերազանցում է ԱՄՆ-ին։ Հոդվածում նշվում է, որ համավարակը փոխել է առցանց գնումների վերաբերյալ պատկերացումները։ Սպառողները սկսել են նախապատվություն տալ և ակտիվորեն գնումներ կատարել արտասահմանյան առցանց խանութներից, ինչն էլ հանգեցրել է էլեկտրոնային առևտրի սրընթաց աճին։ Մասնագետների կարծիքով առցանց գնումների աճի միտումը կշարունակվի նաև հետագա տարիներին, անգամ համավարակը լիովին հաղթահարելու դեպքում, մեջբերում է ԹՐԹՅՄ-ը։ Ֆրանսիական Լիլի համալսարանի գիտնականները ստեղծել են սարք, որը մարդուն հնարավորություն է տալիս ինքնուրույն կորոնավիրուսի թեստ անցկացնել սմարթֆոնի միջոցով։ Այս մասին հաղորդում է BFM հեռուստաալիքը։ Ըստ տվյալների, սարքը հիշեցնում է տեղեկատվական կրիչ, որը միանում է բջջային հեռախոսի վարդակից։ Սարքի մեջ տեղադրվում է միանգամյա օգտագործման փորձանմուշ, որի վրա անհրաժեշտ է տեղադրել մի քանի կաթիլ հեղուկ, որը վերցվում է քթից։ 10 րոպե անց հեռախոսի էկրանին ցուցադրվում է թեստի արդյունքը գրաֆիկի և թվային ցուցիչների հետ միասին։ Մասնագետները բացատրում են, որ կորոնավիրուսը շրջապատված է սպիտակուցներով, որոնց արձագանքում է ցուցիչը։ Մշակողները պնդում են, որ սարքը դեպքերի 90%-ում ունակ է հայտնաբերելու վիրուսի առկայությունը։ Սարքն արդեն իսկ անցել է ամբողջական կլինիկական փորձարկումներ։ Սմարթֆոնները դարձել են արտակարգ իրավիճակների ծառայությունների համար անհրաժեշտ գործիքներ։ Ինչպես հաղորդում է Google ընկերությունը, Հունաստանում և Նոր Զելանդիայում Android համակարգի միջոցով երկրաշարժ հայտնաբերող ծրագիր կգործարկվի։ Greek City Times թերթում նշվում է, որ երկու պետությունները ակտիվ սեյսմիկ գոտում են գտնվում, սակայն նախազգուշացնող համակարգ չունեն։ Երկրաշարժի հայտնաբերման սերվերը տվյալներ է հավաքում տարածաշրջանում գտնվող բազմաթիվ Android սարքերից, որոշելու համար, թե որտեղ և ինչ ուրբնությամբ է երկրաշարժ տեղի ունենում։ Հավաքագրված տվյալներն ուղարկվում է Android հավելվածից օգտվող բոլոր այն մարդկանց, որոնք գտնվում են երկրաշարժի գոտում։ Ավելին, համակարգը Google-ին գրեթե ակնթարթային տեղեկություններ է տրամադրում նաև տեղական սեյսմիկ իրադարձությունների մասին, իսկ օգտատերերը կարող են երկրաշարժի կողքին արտահայտությամբ որոնում կատարել։ Բրիտանական The Telegraph թերթը հայտարարել է Apple Watch շարքի 8-րդ սերիայի նոր առանձնահատկությունների մասին։ Նրանք կկարողանան չափել արյան ճնշումը, ինչպես նաև արյան մեջ շաքարի և ալկոհոլի մակարդակը։ Ըստ թերթի, Apple-ը որպես գործընկեր ընտրել է Rockley Phonetics-ը, որը կապահովի օպտիկական սենսորներ, որոնցով ժամացույցը կկարողանա չափել մարդու մարմնի վիճակի նոր ցուցիչները։ Նախկինում այս ընկերության գլխավոր տնօրենն արդեն հրապարակապ հայտարարել էր, որ ճնշումը, շաքարն ու ալկոհոլը չափող սենսորներով առաջին կոմերցիոն սարքերը կհայտնվեն 2022 թվականին։ Ներկայիս Apple Watch շարքի 6-րդ սերիան կարող է չափել սրտի բաբախյունը, արյան թթվածնի մակարդակը և արձանագրել էլեկտրոսարքերը սրտագրության պարզեցված տարբերակ, բավականաչափ, որպեսզի սարքը նկատի առողջական խնդիրներ նախքան լուրջ հիվանդություն դառնալը։ Մարդու առողջության 3 նոր ցուցիչները կօգնեն ընդլայնել ժամացույցի հնարավորությունները առողջության մոնիթորինգի համար։ Սա օգտակար է շաքարախտի, հիպերտոնիայի և շատ այլ հիվանդությունների զարգացումը կանխելու համար։ Ռուսաստանի կառավարությանն առընթեր ֆինանսական համալսարանի պրոռեկտոր Ալեքսանդր Սաֆոնովը հայտնել է, թե որ մասնագիտությունները կարող են վերանալ առաջիկա 10 տարվա ընթացքում։ Ինչպես փոխանցում է ռուսական Զգլյադորաթերթը, փորձագետի կարծիքով վերանալու վտանգի առաջ կարող են կանգնել տրանսպորտի ոլորտի առնչվող աշխատանքները։ Արդեն հիմա շատ երկրներում փորձարկվում է ավտոպիլոտ ինքնակառավարման համակարգը։ Դա պայմանավորված է ոչ միայն մեքենաների համար ուղեղների մշակմամբ, այլև բջջային կապի հետ փոխներգործությամբ։ Օրինակ, ամբողջովին կարող է ավտոմատացվել մետրոն, նույնը կարող է տեղի ունենալ շոգեքարշերի, տրամվայների, տրոլեյբուսների, ավտոբուսների հետ։ Այդ փոխադրամիջոցների վարորդները պետք է մտածեն, թե ինչով կարող են զբաղվել, եթե հենց իրենց տեղը գրավի էլեկտրոնիկան, ասել է ռուս մասնագետը։ Փորձագետը նաև կարծիք է հայտնել, որ հաշվապահի մասնագիտությունը չի վերանա, սակայն որոշ փոփոխությունների կենթարկվի։ Չէ՞ որ հաշվապահը միայն ծախսերի ու եկամուտների հաշվարկները չի անում, այլև գնահատում է ծախսերի արդյունավետությունը, նկատում է մասնագետը։ Հ
Հանրային ռադիոյի եթերում տեխնոաշխարհ հաղորդաշարներ, խոսափողի մոտ Անուշ Ապրեսյանը։ Շարունակեք լսել Արցախի Հանրային ռադիոն FM 102.3 հաճախականությամբ։ Մեր հաղորդաշարը եթերում կլինի մեկ շաբաթից։